24 News-ի եթերում մարդիկ Արցախից հաղորդաշարն է։ Ապրիլի 7-ն է այսօր, Սուրբ Աստվածածնի ավետման օրը, մայրության եւ գեղեցկության տոնը։ Հայ մայրերը տարիներ շարունակ դժվար ու բարդ ճանապարհ են անցել։ Շատ հաճախ այդ ճանապարհի կեսին միայնակ մնալով ստիպված են եղել ընտանիքի բեռը իրենց ուսերին վերցնել։ Այսօր առիթը բաց չենք թողնում հյուրընկալվելու մեր հերոս Արշակ Ավագիմյանի ընտանիքում։ Լուսինե Ձերամուսինը 44-օրյա պատերազմի հերոսներից է։ Ուզում եմ խոսենք այդ պատերազմից եւ Ձերամուսուց։ 44-օրյա պատերազմը երբ սկսվեց, ես Հայաստանում էի։ Գործի բերումով երեխաներ էինք բերել ուսումնական պրակտիկայի եւ գտնվում էինք այստեղ, բալիկս այնտեղ էր։ 27-ի առավոտը արթնացանք, որպեսզի շարժվենք, ու իմ գործընկերուհուն զանգ ստացավ, արդեն 7:30-8-ի կողմերներ, իր հայացքը կյանքում չեմ մոռանա, այդ աչքերը, որ իրան ասում են, որ պատերազմը սկսել, ինքը մեզ դեռ չի փոխանցել, բայց մենք ասում ենք, ինչ ա եղել, ասում ա, ոչ մի բան, հանգիստ, բայց այդ հայացքը դաջվելա իմ մեջ, որ երբեք չեմ մոռանա։ Շարժվեցինք Ստեփանակերտ, զանգում ենք, դե հանգստացնում են, ամեն ինչ լավ ա, մի վախեցեք, եկեք։ Արշակի հետ վերջի անգամ խոսացել եմ 12-ին, 12:08-ին ռոպեին։ Ասեց, որտեղ ես, չես ասել, ասեցի դեռ ոչ, ու դե ձեները գալիս էր բան, ասեց, արի երեխուն վերցրու դուրս արի։ Իմ վերջի խոսելը էդ էր իրա հետ։ Հասանք, չեմ խոսում, ընթացքում եղբորս եմ զանգում, ինքը նենց ուրիշ ձևի անձնավորություններ չէր սիրում, որ շուշուտ զանգում էին, անհանգստացնում էին, կամ սենց ռոպեն մեկ էլի, ու իրան ճանաչելով չէի անհանգստացնում, եղբորս հետ է խոսում, խոսել ես հետը, արդեն ժամը 4-ին հասա Ստեփանակերտ, քաղաքում մեքենա չկա, տղաները բոլորը գնացել են այդ կամ դիրքեր, կամ գետերը զինվորական, որպեսզի շարժվեն։ Շատ դժվար հասա Արտակի մոտ, Գիկիս մոտ, 20 թիվը ցավոք մեր ընտանիքի համար շատ դաժան տարի եղավ, 20 թվականի հունիսին կորցրեցինք եղբորս բալիկին, եղբայրս էլ գնացել էր արդեն դիրքեր, հարսս գյուղում էր, եկավ քաղաք, ասեց, մաման զանգեց, ասեց, գալիս է Շուշանը, իր հետ կգաս արդեն գյուղ, գնացի գյուղ, ոչ մի բանի տեղյակ չեմ, պատերազմը, սախփում են, ու իջնում եմ գյուղի առաջի սենյակ, առաջի հարկ, որ մաքրեմ, դե արդեն խփում են պատերազմը, որ իջնենք ընդեղ, Արտակը քնած էր, ու բարձրանում եմ, հեռախոսս անջատած էր, վերցնում եմ, տեսնում ընկերուհիները զանգել են, անընդհատ, արդեն մի երևի 40 զանգ կար բաց թողնված, զանգեցի իմ ընկերուհուն, ինքն էլ Արշակի համադասարանցին էր, ու ասում եմ, ինչ ա եղել, նոր ենք իրարից բաժանվել, ինչ ես այսքան զանգել, ասեց, Արշակից լուր ունես, այդ իմ համար արդեն հասկանալի էր, որ ինչ-որ մի բան են չի, ասում եմ, ինչ ա եղել, հեչ ուղակի հարցնում եմ, խոսացել ես հետը, ասեցի, դե իրար հետ ենք եղել հելո ճանապարհին, որ խոսացել եմ, դրանից հետո չեմ խոսացել, դե զանգում եմ, արդեն կապ չկա, զանգեցի Արտակին, եղբորը Արշակին, ու արդեն ինքը հասկացրեց, որ չէ, Արշակը չկա, չգիտեմ ինչ կատարվեց, ոնց եղավ, եկանք Ստեփանակերտ, այդ գիշեր մենք ճանապարհվեցինք Երևան, մեզ ճանապարհեցին, Արտակի պապիկը ասեց, երեխուն տար, գնացեք, ասեցի, չէ, չեմ ուզում գնամ, ես կմնամ, չէ, գնացեք, երեխուն տար, եկել ենք Երևան, ճանապարհին հարսս ասեց, մտնենք Շուշի, մի բան վերցնենք տնից, ախպերիս չթողեց, ասեց, ուղիղ գնացեք, ոչ մի բան պետք չի։ Ափսոսում եք։ Չէ, չեմ ափսոսում, քանի որ մարդկային կորստի մոտ այդ իմ համար նյութականը լրիվ զրոյա։ Ճիշտ է, թանկարժեք բաներ կան, որ հիշում ես, թանկարժեք բաներ կա իմ երեխուն
voski, tachter, sahmanacele aintech, antanera pe septembrie, xnai, rechin șușit, stună pachel, durse mekeluf, sio, el ce-mi gândați șușit, antanera pe Heto se ecang, el voci mi ban ce înverțrel, heto de așa gin ușen gătel, lurciune ing, chechțul el pătăt vețin vor virea vora, Ivan Danoț nerea în cangere hungărgați. Gânațele morg. Cișna sați, în can meții asta puțiunei et ramanac, cei uzum în hanrapez gânar Stepana Gherd. Vorofetev, ies incas Artsakhian arachin paterazmi, azatamartiki, dustre, insun yerkut fakanina hayres zohvel, bats yes hapartem metsatsel. Yes et hapartutyan zgatsume im mech misht yeghel a, hapartem yeghel, aselem hay im hayres zohvel, azatagrel a zohvela, bats 20 tvits heto et Et երկու ամիս է իմ մոտ այն հիասթափության զգացումը, որ հատկապես որտեղ ինքը զոհվել է, այդ մեր տարածքը չի, Թալիշ չկա, ասում է երեխուս, ինչ եմ ասելու, ասելու է պապատ Թալիշում զոհվել է, Թալիշը ուր է, ինչի համար է զոհվել, բայց հետո հասկացա, որ չէ, ես պետք է վերադառնամ Արցախ, պետք է մեր ծննդավայրում ապրեմ, արարեմ, ստեղծեմ, որովհետև ինչքան էլ Չկա, բայց մեր հողնա, մենք պետք է մեր հողում լինենք, մեր ծննդավայրում։ Գնացինք մի տարի հետո, վարձով ենք մնացել, մի տարի հետո տուն ենք ստացել, մեզ առաջարկել էին ուզում եք Երևանում, թե Արցախում։ Բայց էլի ես ընտրեցի Արցախը առանց մի վարկյան մտածելու։ Ընկերուհիներս, բարեկամները սաղ ինձ նախատեցին, ինչու Երևանում չվերցրեցի իր հետագայում, Երեխա ունես կմեծան, ասեցի, չէ, իմ գերեզմաները էստեղ են, իմ ընտանիքը, բարեկամները բոլորը էստեղ են, մենք պետք է էստեղ մնանք, էստեղ։ Ու շարունակեցինք նորից երկրորդ անգամ վերսկսել մեր կյանքը Արցախում։ Մեր օգնող ձեռքերը շատ էին։ Մայրս գյուղից էր ուղարկում, ինչ հնարավոր էր։ Արտակի տատիկ պապիկը այստեղ ինչ կար այն ամենից, այն որ մեր լեզվով ասում են, այն ամենից, այսիս բենը ինչը իլելա արտակիններ, տատիկը գալիս էր, մեկ տեսնում էր, մի խնձոր էր բերում, մի մանդարին էր բերում, մի սնիկերս էր բերում, սա արտակի համար էր, ինչ կար, փառք Աստծո, փառք Աստծո, ապրել ենք ու չենք դժգոհել, այդ պայմաններում անգամ շարունակել ենք պնդաճակատ, ապրել մեր հողում։ Մինչև սեպտեմբերի 19-ը։ Մինչև Չարաբաստիկ 19-ը եկավ։ Անգամ 19-ից հետո էլի չեմ մտածել, որ մենք կարողա դուրս գանք կամ պետքա դուրս գանք, այդ նույն ոգով շարունակում ենք, որ կմնանք, հա, 19-ը այդ մոռանալ չի լինում, անգամ արտակը առ այսօր 6 ամիս անցել, ինքը բարբերաբար հիշում է երեկոները, որ պարկում ենք, մամ հիշում ես, ոնց սկսվեց, մամ հիշում ես, որ ոնց եղա, որովհետև 19-ը սկսվեց հենց մեր գյուղից, որովհետև մայրս գյուղում էր, եղբայրս դիրքերում էր, հենց առաջի անգամ, որ խփեցին, մաման զանգեց, բա կռիվը սկսել, ասում է, մամ, ստեղ ձեն չկա, ինչ կռիվա սկսել, Բա չէ, Հակոբ ասելա, իջեք պադվալ, ու դե մի քանի րոպեից արդեն նայում ենք, ինտերնետում արդեն կա, որ խփել են հարավգյուղի դիրքերին, իրարանցումա, որ հիշում է մարդիկ ոնց են գնացել իրանց բալիկներին բերել պարտեզից, այդ խփոցներով, առանցեն էլ այդ պահին շատ վախեցավ, ահագին լացում էր, Այդ գիշերը անցկացրինք։ Հա, ինքը հասկանում է լրիվ, ամեն ինչ գիտակցում է, մեկ-մեկ նենց զրույցներ անում, որ իրեն տարիքին ոչ վայել է, զարմանում եմ անգամ, որ նման բաներ մտածում է, նման արտահայտություններ անում է ինքը, բայց դա էդ էլ երևի ճակատագրի դառը, դասն է իրեն այդպես սովորեցրել, կոփել, ավելի ճիշտ, որ տենց մեծանա, դուրը որ ծեցում էին, ասում էր պապան է եկել, ես իրան սովորացրել եմ, ես իրան ասել եմ, որ պապան երկնքում է, պապան մեր հետ է,
կապ չունի, որ այստեղ չի ինքը մեզ տեսնում է, ինքը միշտ մեր ներկայությունը զգում է, քո արարքները տեսնում է, հպարտանում է, որ այդպիսի տղա ունի, որովհետև որ իմացել է, որ տղա է ծնվելու, այդ տղա երեխա շատ է սիրում։ Այդ զգացումը անգամ այսօր հարց է տալիս, վիդեո կարդ նայում է, ասում է, որ ես ծնվել եմ, ասում եմ, հա պապա սաղ գիշեր քեֆա արել, որ դու ծնվել ես, ուրախությանը չափ չկար, բա ասում է, մենք չենք իրա հետ չենք եղել, ասում չէ, մենք հիվանդանոցում ենք եղել, հարցնում է, խիչի գալիս պապան, ուզում եմ գա, ասում եմ, որ մեծանաս կիմանաս, բայց ինքը գիտի, որ իրա պապան խիզախ, հայրենասեր, շատ հայրենասեր էր ինքը, շատ միշտ ասում էր պատերազմա լինելու, միշտ ասում էր, այդ օր ասեցի, հերիքա էլ այնքան էս ասում պատերազմա լինելու, ի միշտ սենց հանգիստ ասում է, հա, շատ-շատ մեռնելու ենք, էլի, ինքը շատ հայրենասեր էր, որ մեկը իր մոտ ասում էր, չեմ կռվելու կամ չեմ գնալու, ջղայնանում էր, ասում էր, դու ինչ տղա ես, որ չես գնալու, ինքը ապրիլյան քարորիային էլ ամասնակցել, վիրավորվել, ինքը, չգիտեմ, իր խիզախությանը, ես իր հայրենասեր լինելուն չափ չկա, որովհետև ինքը ինչպես զոհվել է, այդ իմ համար իրոք հերոսներն են այդպիսի բան անում, որովհետև ահագին զինվորների կյանք փրկել է ու ինքը իր կյանքը տվել առանց հետ նայելու, որ բալիկա թողնում, հայրենիքի հանդեպ սերը վեր է դասել ամեն ինչից։ Միջև պատերազմ լինելը, միշտ հարևաներս, որ գալիս էին, մեր տունը, որ ստացել ենք, ես լրիվ կահավորել եմ, փոխել եմ սիրուն ու շատ նկարներ էի կպցրել տնից, ու ես էի իրանց հարցնում, որ հանկարծ մի բան լինի, դուրս գաք, ինչ կտանեք, իրանք ինձ էին ասում, ասեցի առաջի հերթին նկարները կհանեմ, ու իրոք առաջի հերթին նկարներն եմ հանել, դե քանի որ իմ մեքենան շատ փոքր է, ոչ մի բան չտեղավ, որեց, հազիվ շորեր վերցրեցի արտակի համար, ձմեռային, ասեցի, որ դեմը ձմեռա, չգիտենք ոնց կլինենք որտեղ, ահագին շորեր էի վերցրել ձմեռային, բայց դե կարող եմ ասել փարքաստո, ինքը բոյակ հաշել, այդ շորերը մեզ պետք չեղավ, կարող էի դրա տեղը ուրիշ բան վերցնել, բայց դե ուրեմն այդպես պետք է լիներ, չեմ ափսոսում, էլի մեր հետ մենակ վերցրել եմ արշակի մեդալները, ամսի 26-ին գնացել ենք, 25-ին դեկորս հետ ասեցի գնանք մեր եղբայրական գերեզմանը, քանի որ իր գերեզմանը գյուղում էր, չէինք կարողացել այդպես էլ դեռ չի անգամ հրաժեշտ տալ, գնացինք եղբայրական գերեզմանոց, այնտեղից ասեցի գնանք ձեր տուն, գնացինք ու իր մամայից ասեցի արշակի մեդալները տուր, հուզվեց, ասեց, վախենում եմ, մի վերցրու, բա որ մի բան անեն ճանապարհին տեսնեն, ասեցի, չէ, տուր, ոչինչ, ես այդ ռիսկին դիմում եմ, թող իմ երեխուն հուշ լինի իր պապայից, ինքը ուրիշ նաև մեր տունը մի հատ սուր կար, այդ իր պապայի սուրն էր, որ ինքը պահում էր, իր համար այդ թանկ էր, միջև տուն ստանալը, միշտ որ գնում էինք տատիկի տուն, ասում էր, բաբո, պապուն սորու ինձ տո, ասում էր, բալ ասվեր ծզտոն ինի ծզում տլան, ու որ մենք տունը ստացանք, ասեց, բաբոն դե թո հենց առաջ տունը ստացել ենք, գնացել ենք, որ տեսնենք, ասում է, բաբոյին ասես սուրը պերի, հետո սուրը տվել էր, մեր տնից կախած էր, հիմա էլ ասում է, պապայի սուրը խիչ ես բերել, բայց դե չէինք կարող այդ աստիճան ռիսկի դիմել, հազիվ մեդալները վերցրեցի, որ ինքը միշտ հպարտանա իր հայրիկով ու արժանի տղա մեծանա, վստահ եմ, որ կլինի, որովհետև իր միջի հայրենասիրությունը, ես ինչքան էլ իրան սերմանեմ, մեկը ինքը մեկ-մեկ լինում է, ասում է, գնամ բանակ թուրքերին սպանեմ, ասում դու բանակ չես գնալու, իմ վրա ջղայնանում, ասում ես գնալու եմ բանակ, ինչքան էլ անեմ, գենը կա, քանի որ ես ինքս ծաղիկներ շատ էի սիրում, շատ, ինձ առիթներին կարային ծաղիկ նվիրեին, ես չէի սպասեի, որ ուրիշ բան ինձ նվիրեին, ծաղիկով սահմանափակվում էի, շատ էի սիրում, բայց հիմա այդ ծաղիկները ոչ թե չեմ սիրում, արդեն այդ ծաղիկները իմ համար ոնց որ մենակ գերեզմանի եմ տանում ու դրանից եմ ինձ լավ զգում։
Մենք ես Արտակի հետ հաճախ եմ այցելում Եռաբլուր, որովհետև ինքը երբ ցանկանում է, անգամ երկու օր առաջ ասում է, ահագին ժամանակա ինչ չես տանում Եռաբլուր, դե առողջական խնդիրներից ելնելով չէի կարողանում մի ամիս քայլել, չէի տարել, ասեցի ոչինչ, բալես կգնանք։ Անգամ նոր տարուն, դե ինչ նոր տարի մեր համար, այսքանից հետո դուրս եկանք, որ քայլենք, ասեց մամարի գնանք Եռաբլուր։ Մենք հունվարի 1-ին գիշերը ժամը 10-ներ արդեն գնացել ենք Եռաբլուր։ Երբ ինքը ցանկանա, ես իրա տանում եմ Եռաբլուր։ Սաղին ճանաչում արդեն, սաղին գիտի։ Մի անգամ գնաց Մենուայի գերեզմանի մոտ կանգնեց, ասեց մամարի ստեղ նստենք։ Նստեցինք, ես իրան պատմեցի Մենուայի մասին։ Մի քանի օր առաջ էլ ինձ ասում է, «Մամ, բախի Բենոյի նկարը Եռաբլուրում է, համ Ղարաբաղա, Բենոն մեր հարազատներից է, բայց պապայի նկարը Եռաբլուրում չկա»։ Տակը ինձ ասում է, «Մամ, երբ են գնալու Արցախ»։ «Գնալու ենք Արցախ»։ Մտածում եմ, ասում եմ, «Բալես, մեծ սիրով ես ինքս հիմա էլ կգնամ, բայց եթե ես չգնամ, վստահ եմ, որ իրանք գնալու են»։ Վստահ եմ, որ այս բալիկները, հատկապես հերոսների բալիկները, իրանց ոգին շատ ուժեղ է։ Իրանք այդքան դիտակցելով, իրանք հաստատ գնալու են, վստահ եմ։ Պապ, մետանենա։ Բախես կախտվա։ Հանց վեկոր չէ վեջ։ Որովհետև պապուշ կողքը կարում չունքյան տրետի կյան Եռաբլուր, Մենուան, Բենոն։ Սախզինվորները դաղան։ Ամենաշատ է ինչ սկարոտում, ինչ սոզում։ Խաղելիքներ, ավտոմատներ, Այվեժում պեր, պապում նկարն են, պապասեն այեք ընքումը, վերմծան են պապուշ նման ուժեղ զինվորվին են, որքեն սպանիմ, որզում կյամ արձախ, կյամ է շենը, կյամ պապուշ նկարն կողքը, համել, կյամ էլ իմ է նկարն են կղթամ, գիտ ու վեշը մայել տոնը, մենը ես մորում, իմ պապաս մաման իմ ժպիտավ, որիշ վեշ մինը, ու վերոս մայր ամանութի պենասե տողասե։ Հոտոնին անուս մայիտ, ես պնչում եմ ժնձաղիտ, ու բերում եմ քեզ համար 1000-1000 ժպիտներ։ Թող ժպտան։ Իրոք որ, թող ժպտան հայր մայրերը։ Այսպիսին էր մեր այսօրվա պատմությունը, կհանդիպենք։